հայկական եթերը ողջունում է ձեզ, հարգելի հերոստատի դողներ։ Ես Գրիշ Նավթյանն եմ, այսօրվա մեր ծրագիրը նվիրված է մեր քաղաքականության կարկարուն դեմքերից Հակոբ Կարապետյանին։ Նա եղավ մեր արդի շրջանի, մեր ընթացիկ քաղաքականության այսպես ասած լավագույն արձակագիրը։ Ես այս կապակցությամբ հետո ուրիշների եւս հաստատումը կբերեմ։ Նա անտես եկավ պատմվածքներով, վեպերով, փորձագրությամբ, որ էսե է, ու նաև հրապարակագրությամբ։ Նա իր քաղաքականությամբ արտացոլեց իսկական սփյուռքահայի լրիվ նկարագիրը։ Եվ ոչ թե միայն սփյուռքահայի, այլ ամերիկյան նոր աշխարհը եկած բազմաթիվ ազգությունների սփյուռված զավակների։ Կարապետյանը սնված դինելով Ռաֆու Ահարոնյանի, Լևոն Շանթի քաղաքական լավագույն ավանդներով, կարողացավ իր կյանքի փորձառությամբ, իր ճաշակով, իր մտավորականի ամբարած խորունգ գիտելիքներով մեր գեղարվեստական արձակը բարձրացնել աննախադեպ բարձրության։ Նրա պատմվածքները, վեպերը լավագույն վկայությունն են դրա։ Նա մահացավ 1954 թվականին, հոկտեմբերի մեջ լրանում է նրա մահվան 5-րդ տարելիցը։ Նա գրվածները լույս են տեսել մինչև այժմ 9 հատորով, որոնցից մի մասը պատմվածքներ են, ես ձեզ կհիշեմ նրա խորաթիրները. Անծանոթ հոգիներ, նոր աշխարհի հին սերմնացանները, միջնարար, ամերիկյան շուրջ պար, անկատար, մի մարդ ու մի երկիր, սրանք բոլորը պատմվածքներն են, իսկ վեպերն են Կարթագենի դուսրը և Ադամի գիրքը։ Ադամի գիրքը կարելի է համարել Կարապետյանի գլուխգործոցը, քաղաքական գլուխգործոցը։ Իսկ փորձագրություն, որ էսե է նշանակում, նա հրատարակել է 1 գիրք 2 աշխարհ խորագրով, դա իր մեջ պարունակում է քաղաքական տեսական հոդվածներ, գրվածներ, գրատատություններ, գրողի մենախոսություններ, հրապարակական գրություններ և այլն։ Որպես հրապարակագիր, Կարապետյանը նաև թողել է նկատելի ժառանգություն և լավագույն օրինակներով, և ես հենց ուզում եմ սկսել նրա հրապարակագրությունից։ Այստեղ այն մասը, այն հոդվածը, որ ուզում եմ կարդալ ձեզ, գրողը որպես բողոքի ձայն խորագիր ունի։ Գնալով ոչ միայն բարերն են թշնամանում, այլ նաև գրողը սկսում է թշնամանալ ինքն իր հետ, որովհետև ձգտած անգրվանին հասնելուց հետո գտնում է, որ տակավին տեղ չի հասել և որ այսօր ավելի անիմաստուն է, քան երեկ։ Այդ այդպես է լինում, երբ գրողը իր լավագույնն ասելուց հետո տեսնում է, որ չի կարողացել ասել այն, ինչ ուզում էր ասել։ Իսկ վատարը, աշխարհը մնացել է այն, ինչ որ իշխողը շարունակում է իշխել, որ անարդարությունը էլ ավելի է տարածել իր դիրապետությունը։ Այս այսպես է քաղաքական կյանքում, այս այսպես է ընկերային կյանքում, այս այսպես է մեր ամենքի կյանքում։ Մանկությունից մեզ սովորեցնում են կեղծել,
աղավաղում են ազգությունների պատմությունը եւ մեզ սովորեցնում են կեղծել։ Կրոնի ու բարոյականության անվան տակ մեզ սովորեցնում են ստել եւ շպարել մեր անաղարտ ուղին։ Հաղթանակում է նա, ով կեղծավոր է։ Մեզ զլանում են ճշմարտությունը եւ փոխարեն խապանքներով օրորում մեր օրերը։ Մեզ ստիպում են ատել բնականը եւ հավատալ շինծու աստվածների, մի կտոր ոսկի, մի կավատ փար կամ ոսկեդար մի բկայական։ Էլ չխոսենք արտոնյալ դասակարգի կողմից պարտադրված օրենքների մասին, որոնց նպատակն այնքան կարգու կանոնը չէ, որքան ամենաշնորհյալ խավի իշխանության հարադեպումը։ Ուրեմն պարզ է, որ իմ պայքարը իշխանության դեմ է, որ գրողի պայքարը քարացած հասկացողությունների եւ ժանգոտած ավանդությունների դեմ է, դոհմի եւ ազգային ավանդությունները հասկանալի են, արժեքավոր ու նաեւ սրբազան։ Իմ խոսքը մարդու ազատություն ու արժանապատվությունը կաշկանդող երևույթների մասին է, երբ տղամարդը անպան անասունի է վերածվում, իսկ կինը արևելյան հարճի։ Ուրեմն եւ անկատարի գոյության իրավունքը եւ ինչպես ճշմարտության ցկտող բոլոր գործերը, անկատարը եւս անկատար է իր կառույցով ու բովանդակությամբ, իր ձևով ու առաքելությամբ։ Ավելի շուտ կատարյալին հասնելու մի ճիճ է, փորձելով քանդել արհեստական խոչընդոտներն ու կամայական ամբարտակները։ Եվ այսպես շարունակվում է գրողի անդուհանքը բարից բար, դողից դող, էջից էջ, կրկից կիրկ, մինչև որ աղքատանում են բարերը եւ գրողը ընկնում է տարակուսանքի ալիքների մեջ։ Հիմնականը ըստ իս ճշմարտությունն է, արիությունն ասելու ճշմարտությունը, թեկուզ եւ այդ ճամպին կուրքերը տապալվեն, դմետներ խորտակվեն եւ փլուզվեն մինչ այժմ հաստատուն նկատված հիմնակարերը, այդ ավերակների մեջ պետք է գտնել մարդկության ծաղիկը։ Այլ խոսքով, անկատարը բողոքի աղաղակ է ուղված քաղաքական կարգերի երեսին, հասարակության կեղծավոր օրենքների երեսին, արտարությունը շուկայում աչուտի հանած վաշխառունների երեսին, մարդկային իրավունքները խախտող ամենազգի բռնապետների երեսին, ինչպես նաև անհատի ազատությունը բռնապարող պարգերի ու ըմբռնումների երեսին։ Գիրքը ազատագրման կոչ է այն առումով, որ քաղաքական ազատագրություն չի կարող լինել առանց անհատական ազատագրման, առանց սերային ազատագրման։ Սերապես ստրուկը չի կարող անկախ լինել, ազատ լինել, իրավասու լինել, մարդ լինել։ Բոլոր բռնապետները գիտեն, որ տիրելու առաջին նախապայմանը հոգին ու մարմինը ստրկացնելն է։ Մենք տակավին չենք ձերբազատվել Օսմանյան 500 տարվա լուծի պատճառած բնախոսական ու հոգեկան ամլությունից։ Մեր ժողովուրդը մինչև այսօր էլ չի թոթափել ստալինյան բռնության պարտադրած բարոյական ներքինի ածումը։ Անկատարը ընթանում է զուգահեռ լարերի վրա, սիրող սրտերի սիրո պատմություն և աշխարհի մոռացված մարդկանց տարապանքի պատմություն։ Մեկը զոտված է մյուսին, մեկը ամբողջացնում է մյուսը, սակայն հատակում բողոքի ժայթքումն է, որի պատճառով գետը պխտորվում է, ինչպես կյանքը, ինչպես մեր իղձերն ու երազները։ Եվ ինչպես կյանքը քաոսային է, անժամանակ ու անվերջակետ, այնպես էլ այս գրքի, որևէ գրքի, արվեստի, որևէ ճշմարիտ գործի ձևն ու պարունակությունը։ Չգիտենք հաջորդ պահը ինչ պիտի բերի մեզ։ Պահը հաջորդում է պահին, ապրումը հաջորդում է ապրումին, մեկ պատկերը մյուսին, և հանկարծ կաղապարը դառնում է մարմին մի բեկոր կյանքի անթիվ բեկորներից։ Գրողի նպատակը
են, սակայն այդ հոսքի շոշանակում է, որպես կարողանանք տեսնել, շոշափել, լսել, հոտոտել և համբուրել կյանքի արշալույսներն ու մերճալույսները։ Իվերջո, ինչպես հաշվել իրականության հետ, երբ աշխարհը անդադար իմ հայրենիքի նկատմամբ, երբ աշխարհը անարդար է իմ հայրենիքի նկատմամբ, երբ աշխարհը անարդար է իմ քո և նրա նկատմամբ, ընկել ենք ճահիճը, դուրս գալ չենք կարողանում, շատերը պտացել ոչինչ չեն զգում, իսկ զգացողները վաղուց խենթացել պատերն են ծեծում, իվերջո տրամաբանական մի ելք պիտի գտնել, թե ոչ։ Արդեն բոլոր գրքերը բողոքով են ստեղծվում, արդեն գրողը ի բնեմիքիչ բարկացած է, իթե բարկացած չի ծնվում, ապա աշխարհը նրան բարկացող է դարձվում։ Ինչպես չբարկանալ, երբ հենց սկզբից էլ ամեն ինչ ծուր է դրվում, երբ օրորոցի մեջ կաշկանդում են մանկան ազատությունը, երբ կյանք չմտած նրան դատապարտում են միջակության, չլինի թե հանկարծ եղածը քանդի մի նոր բան ստեղծելու համար։ Գրողի ամենամեծ բողոքը իշխող շրջանակների դեմ է, նրանց, ովքեր ամեն պատեհություն շահագործում են ամրապնդելու իրենց իշխանությունը, ոչ այնքան ընդհանուրի շահերի ձեռնելով, որքան ինքնահարատևման ամրոցներ կառուցելով։ Իշխանությունը, ինչ անուն էլ ուզում եք տվեք, միշտ հակված է միահեծանության։ Այդուհանդերձ անարդարությունը մնում է անարդարություն։ Ես աշխարհը փրկելու պատրանքներ չունեմ, եթե կարողանամ մի կաթիլ գուտ ստեղծել, հեռավոր մի հոգում, ապա հասած կլինեմ իմ նպատակին։ Արվեստը հասած կլինի իր նպատակին, եթե կարողանանք ճշմարտությունն ասել այնպես, ինչպես որ է, ապա մասամբ հասած կլինենք արդարության։ Արվեստը մեր ազնվակույն հույսն է։ Այսպիսով դուք տեսնում եք, որ Կարապենցը ինչպես է բնորոշում գրողի մտավորականության, գրականության նպատակը, և դա համարում է գրողի պարտքն ու պարտականությունը հասարակության, ընկերության, ամանքի ու ազգի մեջ բարձրացնելու դրականը, մերժելու բացասականը։ Եվ ուրեմն այս իմաստով է, որ նա, Հակոբ Կարապենցը, գրողին պատկերացնում է, ինքն իրեն էլ միշտ պատկերացրել է բողոքողի դերում։ Ասվում է նաև, որ գրողը պետք է տարապած լինի լավ գրելու համար։ Ես այդ բնորոշումը, երբ որ համեմատում եմ այդ տարապանքի մեջ, ինչ որ նաև խեղճություն եմ գտնում։ Բայց Կարապենցի առաջադրած բողոքի հատկությունը գրողի վրա ավելի հերոսական է, և դրա մեջ ես նաև գտնում եմ ամբոստություն։ Այսպիսով ես մենք հիմա կանցնենք մեր գովազներին, գովազներից հետո մենք ունենանք մի հյուր այստեղ, որ հետո կծանոթացնեմ ձեզ։ Ստատիտողներ, մենք այսօր այստեղ ենք հրավիրել համանքիս անրածանոտ մտավորականերից պարոն Սեպու Հովանիսյանին, նա եղել է մեր իրանահայ իրականության հասարակական ծանոթ գործիչներից Թեհրանում, և այստեղ էլ գուցե սկզբնական շրջանում որոշ հասարակական կուսակցական գործունեություն է ունեցել, հիմա էլ զբաղված է միութենական
գործունեությամբ նա նաև զբաղվել է թարգմանական աշխատանքներով եւ միայն վերջերս էր որ գուցե 2 տարի առաջ էր որ ընթերցողի սեղանի ընտրես մի լավ անտիր հատոր որով թարգմանապար ներկայացնում էր փիլիսոփայական տարբեր մտածողություններ ոսանքներ եւ փիլիսոփաներ հիմա Սերգեյ Սեբու որպես կարապենցի այն օրերի ընկեր ու մտերիմ առաջ ես այսպես հարցնեմ առաջին ինչ հիշողություն ունեք նայց այսինքն առաջին անգամ երբ ծանոթվեցիք նրա հետ եւ ինչպեսի տպավորություններ բաներ ունեցաք այնուհետև հակառակ այն հանգամանքին որ թե Ղարաբենցը եւ թե ես ծնվել ենք Թավրիզում Ես երբեք բախտը չեմ ունեցել Ղարաբենցին Թավրիզում հանդիպելու։ Քանի որ 15 տարեկան թողել եմ Թավրիզը, ծնողներիս հետ մեկնել եմ Թավրիզից Փեհլևի, այսօրվա Ենզելի քաղաքը, այնուհետ Թեհրան։ 38-39 թվիներ, որ առաջի անգամ հանդիպել եմ Ղարաբենցին, այն օրերին Ղարաբենց չէր, այլ մեզ բոլորիս համար Հակոբիկ էր։ Հակոբիկ որ միջև այսօր էլ ինձ համար ավելի հարազատը Հակոբիկն է հնչում կամ Ղարաբենցը իր հորաքույրը խնամակալների ընկերներից մեկի Հրանդիկ Բեգլարյանի եւ Հրանդիկի հետ ես նույն դպրոցն էի գնում թեպետեւ դասարանի տարբերություն ունեինք բայց մտերմություն ունեինք նա էլ երաշխիքի հետաքրքրված էր ես էլ հետաքրքրված էի երբեմն կգնայի Հրանդիկից մոտ եւ Ղարաբենցը այդ շենքի մեջ սենյակ ուներ այդ տունը որտեղ 3 ննջարան ուներ ննջարաններից մեկը կպատկաներ Ղարաբենցին այդտեղ ուրեմն առաջին հանդիպումս է եղել Ղարաբենցին այնուհետ Հայկազյան դպրոցի որ այդ օրերին փակված էր գրադարանը մեր հանդիպումի վայրն էր ես կգնայի գիրք վերցնելու Թեհրանում որ Արտակ Բադալյանը այդ օրերին գրադարանապետներ իսկ իրեն օգնում էին Ղարաբենցը եւ Մարտիկ Հոսեփյանը հանգուցյալ Մարտիկ Հոսեփյանը ուրեմն այդ բերումով սկսեցինք մտերմանալ Ղարաբենցի հետ խորհուրդներ էր տալիս որ ինչ կարդամ ինչ չկարդամ քանի որ հայրս Թեհրան չէր եւ մեծ մասամբ քաղաքից դուրս էր լինում ինձ մեկ տեսակ առաջնորդի նման ուղեկցում էր որ ինչ գրքերով ես կարողանամ իմ պաշարան ավելացնել քեզանից տարիքով մեծ էր Ղարաբենցը մի քանի տարի ինձանից մեծ է տարիքով այո այսպես ասենք ժողովրդական բառով ասենք ես կարճ շալվար էի հագնում որ նա սափրվում էր եւ գործի էր ուրեմն այս մեր հանդիպումներն էր առաջին մտերմությունը ծանոթությունը այդտեղից սկսվեց Հետագային Թեհրանի 5 մշակութային միությունների միացման մեջ ես առիթ ունեցա ավելի մտերմանալու Ղարաբենցի հետ։ Ղարաբենցը լույս և միտք միության նախագահն էր, կար արշալույս միությունը, որի նախագահներ Նորայր Պահլավունին, կար կայծ միությունը, որի նախագահներ Հրայր Մարուխյանը, կար շանթ միությունը, որի նախագահը Արշակ անունով մեկն էր, որի ազգանունը դժբախտաբար չեմ հիշում, եւ Ռաֆի միությունը, որ ես էի ներկայացում։ Այս 5 միությունների միանալով այդ օրերին 1944-ին հիմը դրվեց հայ պատանեկան մշակութային միության, որ հետագային դարձավ հայ երիտասարդական մշակութային միություն ու ավելի վերջը 1951-ին դարձավ հայ մշակութային Արարատ կազմակերպություն, որը մինչև այսօր շարունակվում է այդ անվան տակ։ Ղարաբենցի հետ թե հիմնադիր վարչության անդամ եմ եղել, որ ընդամենը 1 ամիս կյանք ուներ, և թե առաջին ընտրված վարչության մեջ միասնաբար ընտրվել ենք և անդամ ենք եղել։ Կար նաև Նորայր Պահլավունին, բայց Նորայր Պահլավունին ընտրվելուց հետո անմիջապես հրաժարվեց վարչությունից։ Ուրեմն կարող եմ ասել, որ հիմնադիր վարչության և առաջին վարչության միակ վերապրողը այս օրերին ես եմ։ Բայց
սա ոչինչ չի նշանակում, քանզի իրականում այդ առաջին վարշան հոգին Հակոբ Կարապետցն էր, Հակոբիկն էր։ Եվ այսպես շարունակվեց մեր մտերմությունը, գործակցությունը միջև իր մահվան վերջին օրը, եթե չասեմ վերջին ժամը, որովհետև երկու օր իր մահվանից առաջ, երբ հեռախոսեցի, վերջին բարերը փոխանակեց ինձ հետ, մեկ օր հետո հեռախոսեցի, տղան էր ընկալուչը վերցնողը, ասաց ես Սթիվն եմ, ասի կուզեի Հակոբիկի հետ խոսել, ասաց դժբախտաբար այլևս որևէ հեռախոսային կապ չի ընդունում և չես կարող իր հետ խոսել։ Ուրեմն երկու օր իր մահվանից առաջ մեր վերջին խոսակցությունն եղավ։ Առաջին օրվանից մինչև վերջին այդ մեր խոսակցությունը ես հրապուրված եմ եղել իր մտածելակերպով, իր արիությամբ, իր հանդգնությամբ, իր արդարամտությամբ, երբ առիթ լինի ես խոսեմ որպես մարդ ինչ էր ներկայացնում, սրանց վրա օրինակներով կանդրադառնամ։ Ահա այսպես է մեր ծանոթությունը ստեղծվել և շարունակվել է ավելի քան 55 տարիներ։ Հիմա հարցնեմ, ձեր ուրեմն արդյոք հիշողություններ ունեք, որ նա ինչպես սկսեց իր գրական քայլերը։ Կարապետը սկսեց գրել որպես բանաստեղծ, իր առաջին գործերը բանաստեղծություններ են և մեծ մասամբ լույս էր տեսնում Ալիք Օրաթերթում։ Իրեն քաջարերողներից է եղել հանգուցյալ Հոսեփ Հովհաննիսյանը, Ալիքի խմբագիր, ինչու՞ չէ նաև Անդրե Ամուրյանը, Անդրե Տերոհանյանը։ 44 թվին միությունը հիմնադրվելուց, երբ որոշեցինք միության համար հիմն ունենալ, մի քանի բանաստեղծներ մասնակցեցին, Կարապետցին էր, որ առաջնություն շահեց, հակառակ այն բանին, որ այդ մարզում մյուսներից ավելի քիչ փորձառություն ուներ Կարապետցը։ Ուրեմն 40-ական թվականներից սկսվեց իր գրական գործունեությունը։ Այնուհետ նա ավելի ճանաչվեց որպես ամերիկահայ գրող, քան պարսկահայ գրող, որովհետև 1922-23 տարեկան Կարապետցը Պարսկաստանը լքեց և փոխադրվեց Ամերիկա։ Եթե ճիշտ եմ հիշում, 47 թվի հոկտեմբերին բանին էր, որ նա ուրեմն այսպես է եղել։ Նա հիմա որ խոս եղավ ուրեմն բանի մասին, ես էլ ասենք, որ կենսագրությունը կոնե լրիվ ասած դինենք, նա 1925-ին է ծնվել Թավրիզում, Թավրիզը արդեն դու լավ գիտես, բայց ես մեր ունկնդիրների համար եմ ասում, Իրանի հյուսիսային ադրբատական նահանգի կենտրոնական քաղաքն է և բավական մեծ քաղաք է և իր մեծ հայկական համայնքն է ունեցել պատմականորեն տարիներ և մշակութապես մեծ ավանդ ունեցող հայ համայնք է եղել Թավրիզում, դուք արդեն դա շատ լավ գիտեք։ Հակոբ Կարապետցը այնտեղ է ստանում իր նախնական կրթությունը, ուրեմն Հայկազյան Թամարյան դպրոցում, այնուհետև հենց Թավրիզում ամերիկյան Մեմորիալ դպրոցում է ուսումը շարունակել և փոխադրվելով Թեհրան իր միջնակարգը շարունակել է ֆրանսական Սան Լուի միջնակարգ դպրոցում։ Այդ ավարտելուց հետո է, որ պարսակային կրթության հետևելու համար 1947 թվականին գալիս է Ամերիկա։ Ամերիկա ուրեմն Միզուրի կոչվող համալսարանում, Կանզաս Սիթի, Միզուրի նահանգում, այնտեղ ուսանում է և ուսանում է նաև Նյու Յորքի Կոլումբիա համալսարանում, ուրեմն ուսանում է հոգեբանություն և լրագրություն։ Այդտեղ հիմա ընկերական, ուրեմն ձեր հիշողություններով, բաներով, վերաշքիր, ինչ հուշեր ունեք Հակոբ Կարապետցին հետված։ Նախ կուզեի անդրադառնալ իր գրականության վրա, ասի որ նա Պարսկաստանում ճանաչված չէր որպես գրող, նա ավելի ամերիկահայ գրող ճանաչվեց։ Իր առաջին երկու գործերը տպագրված Բեյրութում 1970 թվին և 72 թվին շատ մեծ խոսք չասած ժողովրդի սրտի հետ և չկարողացավ մեծ ժողովրդականություն վայելել։
անծանոթ հոգիներ եւ կարտագենի դուս։ Այո։ Այնուհետ Կարապենցը Ամերիկայում հրատարակեց իր մեկ գործը, որ Սփյուռքահայի հայրենաբաց եւ հայրենակարոտ եւ հայրենասեր մտածումների մեկ արտահայտություն էր նոր աշխարհի հին սերմնացանները, որտեղ մի քանի ամերիկահայ դեմքեր էր ներկայացրել, կենթանի մարդիկ, որոնց մի քանիսին անձամբ ինձ ծանոթացրեց, բայց իհարկե իրենց իր գրվածքների մեջ հականե անվանը չէր շեշտել, թե ումերի մասին է խոսում, բայց իրական դեմքեր էին դրանք։ Այդ գործը բավական ընդունելություն գտավ թե հասարակության կողմից, եւ թե մեր գրակնադատների ճաշակին կարծեք ավելի համընկնում էր։ Բայց Կարապենցը ինքը դժգոհ էր այդ վիճակից, գտնում էր, որ հայրենասիրության նոր ուղիներ պետք է գտնել, հայրենաբաղձության նոր խոսք պիտի ասել, այլ ոչ թե ասենք Արամ Հայկազի եւ համաստեղի նման, ուրեմն նախկին հայրենիքը, նախկին միջավայրը ներկայացնում։ Այո, գտնում էր, որ դրանք արդեն լավագույնս արտահայտված են, եւ ինքը չէր կարող մի Արամ Հայկազի գերազանցել կամ մի համաստեղծի գերազանցել, հետեւաբար սկսեց ահռելի կերպով կարդալ։ Կարապենցը նույնիսկ այն օրերին, որ 10-12 ժամ աշխատում էր, առնվազն 2-3 ժամ կարդում էր, իսկ վերջին իր կյանքի վերջին 10-15 տարին, հատկապես երբ հրաժարվեց գործից եւ անցավ Քանեթիքատ, մեկ տեսակ կղզիացած կյանք սկսեց վարել, օրեկան 12 ժամ պարբերաբար կարդում էր։ Եվ այդ ընթերցումների շնորհիվ էր, որ նա նախ Ուիլյամ Սարոյան, հետագային Սալինջեր, Ռեյմոնդ Քարվեր, Պինչեն, այսպիսի հեղինակությունների կախարդանքով սկսեց նոր շունչ բերել մեր գրականության մեջ։ Եթե հնարավոր է զուգահեռ անցկացնել, ես կարծում եմ, իմ կարծիքով, թերևս շատ հաստատ չեմ կարող ասել, որ ուրիշներն էլ կբաժանեն այս տեսակետը, այն ինչ որ Գրիգոր Զոհրաբը կատարեց 19-րդ դարի վերջին կեսին եվրոպական մանրավեպը, մանրավեպի, այսպես ասենք, երանգը մտցնելով հայ գրականության մեջ, նույն բանը կատարեց Կարապենցը 20-րդ դարի երկրորդ կեսին ամերիկյան գրականության նորավեպի այդ հոգին մուծելով հայ գրականության մեջ։ Բայց այս արդիվ ինձ թվում է, որ դուք կարողանաք իր գործի մեջ։ Հա, ես մի որոշ նշումներ կանեմ, բայց իմ համար այդ աշխիրը դսել որոշ հուշեր կեզանից Կարապենցին կապված։ Նախ ասեմ, Կարապենցը արտակարգ անուշ մարդ էր որպես մարդ, հնարավոր չէր Կարապենցին չսիրել, նաև հնարավոր չէր Կարապենցի հետ շատ մտեր մանալ։ Ես միշտ իրենք ասեի, Կարապենց, դու նման ես շոֆաժի, հեռվից ջերմությունդ միապաղաղ կերպով ամեն տեղ տարածվում է, բայց քո վրա նստել հնարավոր չի, կայրես մարդու։ Եվ սիրում էր այս կատակը իր հետ, որ անում էի, սիրում էր, իրենից շատ հուշեր ունեմ, կպատմեմ մի երկու ու երեքը, թերևս հասարակության հետաքրքրի։ Առաջինը իր նշանվելու մասին է։ Մեկ օր Ամերիկա գալուց առաջ Կարապենցը նշանվեց մի հայ աղջկա հետ Թեհրանում, եւ երկրորդ օրը ինքը գնաց, այսինքն մեկնեց Ամերիկա, այդ աղջիկն էլ կարճ ժամանակից մեկնեց Հայաստան։ Շատ հետաքրքիր կասություն էր, իբր թե խրախճանք էր, բայց հուզումնալից մեկ օր բոլորի աչքերին արցունք, ես այդպիսի նշան չեմ տեսել, փոխանակ, ինչպես ասում են, սազ ու դուհոլը լիներ իշխողը, արցունքն էր իշխողը, այն աստիճան, որ
աղջկա քերին որոշեց մի որևէ կերպ այդ մտնորոշը փոխել։ Այսինքն ինչ իմաստով Հարապենցի ճամփորդության մեկնելու իմաստով էր թխուլությունը։ Որովհետև տարբեր երկրներ էին գնում, երկրներ աղջիկներ գնում էր Հայաստան։ Այո, երկրներ, որ այլևս իրենց համար առիթ չկար հեշտ-հեշտ հանդիպելու։ Բայց ինչու էին դա նշանվում։ Արտակարգ սիրահարված էին մեկը մյուսի վրա։ Այսինքն գետ աղջկա կողմից պատանեկանց էր, իսկ Կարապենցի կողմից էլ խենթի նման մեկ սեր էր տածած հանդեպ այդ աղջիկը, բայց այնքան ուժեղ չէր, որ մեկը կամ մյուսը թողներ իր ամբողջ ապագան և զոհվեր այդ ճամփին։ Նա մարդավանդ աղջիկը շատ ասելիք չուներ և անելիք չուներ, Կարապենցն էր, որ պիտի բաներ, և իր ամբողջ ըմբռնումն էր, որ ես կդառնամ մեծ արժեք ներկայացնող լրագրող, և ինձ ամերիկյան կառավարությունը կուարկի խորհրդային միություն, և ես կերթամ այնտեղ կամ ուսանամ այդ հիմնշանածից հետ և կվերադառնամ։ Այն օրերին այդ օրերին Կարապենցը գիտեր ինչ է հետապնդում։ Ես որ օրվանից որ ճանաչել եմ նրան, նա գիտեր ինչ է հետապնդում, ինչ է ձգտում։ Եվ նա հենց այդպես էլ, որպես լրագրող, ամերիկյան ցայնի ուրեմն խոսնակ, ամերիկյան կառավարության կողմից ուղարկվեց խորհրդային միություն։ Հետո հանդիպեց, նախատեսում էր, այո, գնաց և հանդիպեց իր նշանածին, բայց արդեն թե ինքն էր ամուսնացած, թե նշանածն էր ամուսնացած և երեխաներ ունեին երկուսն էլ, բայց մինչև վերջին վայրկյան իրենց այդ ջերմությունը, իրենց այդ մտերմությունը պահպանեցին։ Ես չեմ կարող շատ մանրամասնել, որտեղ ժամանակը թույլատու չէ։ Սա մեկ հուշ է, որ տարօրինակ էր, հա, ասի որ քերին որոշեց տրամադրությունը փոխել, հագուստներով մտավ ավազանը, արդեն իսկ նշանը բակի մեջ էր, և սկսեց բոլոր հյուրերի վրա ջուր ցանել, խուճապ ստեղծվեց այս դեպքում, նրան քաշեցին դուրս, իր ընկերներից, Հակոբիկի ընկերներից մեկը, Միրդատ Պատմագրյանը, բիբիկ ճանաչված, որ լավ ջութակար էր, ջութակը ձեռքին հագուստներով մտավ ավազանի մեջ, սկսեց ջութակ նվագել, և մի շատ չկրկնվող նշան էր այս նշանը, և համապատասխանում էր ճիշտ այն երևույթին, որ նշանվելուց հետո երկուսը տարբեր ուղղություն էին գնում, այսինքն տարօրինակություն կար թե նշանի բովանդակության մեջ և թե ինքը նշանի էության մեջ։ Մեկ ուրիշ հուշ կարող եմ պատմել ձեզ, 89 թվին մենք իր մոտ հյուր էինք Քնեթիքաթ, մի օր կինս խոսում էր Արշիլ Գորքիի մասին, Կարապենցն ասաց, գիտեք, որ թաղված է այստեղ մեր տան մոտերում մեկ հատ գյուղ կա այնտեղ, կուզեք երթանք տեսենք, անպայման գնացինք այդ գյուղը, որ հազիվ 15 րոպեվա ճամփա էր մեքենայով, և մի անպաճույչ աններկայանալի գերեզմանատուն էր, հազիվ մի 30-40 գերեզմաններ, մի ավելի աններկայանալի անկյունում ողորմելի մեկ վիճակում մեկ հատ տապանակար էր, որը Արշիլ Գորքիի ուրեմն գերեզմանակարն էր։ Նայեցինք, Կարապենցն ասաց, գիտես, նախանձում եմ այսպիսի մեծություններին, որ պետք չունեն մեծ գերեզմաններ ունենալու։ Այսպիսի մեկն էր Կարապենցը, սա էլ մեկ երկրորդ հուշ է, աննման հուշեր ունեմ իրենից, քանի հատ ուզեք կարող եմ պատմել, բայց ձեր ժամանակը թույլատու չէ։ Հիմա ես ուզում եմ խնդրել, որ մենք մի կարճ վիդիո ֆիլմ ունենք նրա մասին, այդ ցուցադրվի։ Խնդրեմ, վիդիո ֆիլմ։ Ամերիկայում եկել որպես ուսանող, ուրեմն սակայն իմ
կապերը եւ իմ պահպանել եմ արմատները իմ ժողովրդի հետ, իրան հայության եւ Հայաստանի ժողովրդի հետ։ Եվ այսպես ուրեմն ես շատ չեմ սիրում իմ մասին խոսել։ Ամերիկյան համալսարան եմ գնացել այստեղ, կրթություն սեղել լրագրություն, հոգեբանություն, Միզուրի նահանգի հենց Միզուրի համալսարան եմ գնացել, ապա Կոլոմբիա համալսարան Նյու Յորքում, և մասնագիտությամբ ես լրագրող եմ, մոտ 25 տարի եղել եմ Ամերիկայի ձայնի խմբագրական կազմի անդամ և նաև ղեկավար այդ նույն բաժանմունքի։ Եվ ամբողջ ուրեմն ես թե լրագրող եմ, և թե ուրեմն գրող, լրագրող եմ, անգլերեն գրում եմ ապրուստ ապահովելու համար, իսկ հայերեն գրում եմ օգուստ Փրկության համար։ Պատանի տարիքում ես շատ տպավորված էի Ավգիս Ահարոնյանով, կարդացել եմ իմ բոլոր գրքերը, Ռաֆին մեզ դեր է կատարել, ապա Լևոն Շանթը բավական ազդել է իմ ոճի կազմավորման վրա, հետագա դարիներին ատել մեր դաս ամբողջ արևմտահայ գրականության դասականները, Վարուժան, Սիամանթո, Գրիգոր Զոհրաբ, ապա Մեծարենց, իսկ միջազգային գրականության մեջ հատկապես գոյութենապաշտ, գոյապաշտ գրողները հետևել են իրենց չ։ Այսպես ասած, գիտեք ինչ է, ես չեմ ազդվել, այլ մի տեսակ միացել եմ այդ ընկերակցության, ես էլ մասն եմ կազմում գոյապաշտ գրականության գրողների այդ խմբակի, մասամբ ես եմ ազդել իրենց վրա, մասամբ նրանք են ազդել իմ վրա, այս է գրականությունը փոխ հարաբերություն է, փոխ ազդեցության հրաշարժ մեկ ընթացք է։ Վարկյան ես գգրեմ, թերևս ֆիզիկապես չեմ գ, բայց ամեն վարկյան ես կստեղծագործեմ, մտքերը կհստականան, միջի որ գուկա այդ գործողության պահը, և գործողության պահը ամենահաճելի պահն է, մինչ այդ նախքան գրելը, երբ մտքերը աշխատում եմ համադրել, զոդել և լուծումներ գտնել, այդ ամեն դժվար մասն է, գրելը արդեն ինձ համար հաճելի է, և միաժամանակ ամենան լարված գործն է, այնքան լարված, որ գրեթե շրջապատած մոռանում եմ, մինիմալիստ եմ, մինիմալիստ գրող եմ, նվազագիր եմ, այնքան սեղմ եմ գրում, որ գրեթե ճակում եմ բարերը, հետո կարդալիս զգում եմ, որ շատ սեղմ է, հետևաբար ինչ պիտի անեմ, մեկ նախադասյուն, երկու նախադասյուն ծավալվում եմ, այդ ծավալվելը նաղլի բնական է դարում, ամեն մեկ ճշմարիտ արվեստագետ, անկախ այն հանգամանքից ինչ ազգության է պատկանում, իր գործի առանց կազում է բողոքը, բողոքի գրականություն, այդ իրականություն է ֆրանսական գրականության մեջ, իրականություն է անգլիական գրականության մեջ, իրականություն է բոլոր գրողների մոտ։ Եթե մի գրող չունի այդ բողոքի զգացումը, չունի զայրույթ, այդ դեպքում իր խոսքը հատուկ չէ, անկեղծ չի, այսպիսին է իմ մոտեցումը արվեստի, գրականության և կյանքի նկատմամբ։ Հորդավոր է իր ֆիզիկական և հոգեկան կարույցով, միջև այսօր
ինձ հմայում է։ Այո, այո, իրականություն է սա։ Եվ այդ իսկ պատճառով, ուրեմն, իմ պատմասների, իմ գործերի մեջ կինը շատ կարևոր դեր ունի, թե որպես մայր, թե որպես քույր, թե որպես դուստ, և թե մեր գոյության շարունակության գրավական։ Հետևաբար կինը կնոջ դերը մեր կյանքի ամենակարևոր, ուրեմն, ազդակներից մեկն է։ Հետևաբար այդ է, որ իմ գրականության մեջ կինը շատ կարևոր դեր է կատարում, իր մեծ մասամբ առաքինություններով, նաև իր նկարագրով, կարող է լինի բացական կամ դրական, բայց մեծ մասամբ դրական լույսի տակ է դրված։ Եվ կինը որպես խորդանիշ վերապրումի, որպես սիրո, որպես, ինչպես ասեմ, կյանքը տանելի դարձնելու մեկ միջոց, առանց կնոջ ինչ տաղտուկ պիտի տերեր այս տիեզերկ այս աշխարը։ Ես սիրարված եմ կյանքի վրա, սիրարված եմ մարդության վրա, սիրարված եմ բոլոր կանանց վրա։ Սակայն իրականություն այն է, որ այսօր մտավորականությունը գրեթե որևէ դեր չունի Սփյուռքում։ Ահրի ցավալի երևույթ է։ Հետևաբար ասպարեզը մնացել է միջակայությունների ձեռքում։ Մի տեսակ մեր Սփյուռքը խուսափում է մտավորականությունից։ Ամեն կերպ աշխատում են գրողին, արվեստագետին, մտավորականին հեռու պահել ազգային հասարակական կյանքից։ Եվ սա ցավալի երևույթ է, որովհետև հետզհետե մտավորականը սկսում է լճանալ, նեգուսանալ, և նեգուսացված վիճակում նա չի կարողանում իր լուման ներդնել մեր ընդհանուրի բարօրության համար։ Բայց ինձ թվում է, որ ծրագրված մի տեսակ արշավ կա գրողի, արվեստագետի, մտավորականի դեմ Սփյուռքում։ Ըստ երևույթին վախ կա, որ եթե մտավորականությունը գործի լծվի, կարող է պատահել, որ ավել վերցնի և միջակայություններին մեջտեղից մաքրի։ Ժամանակի մեր ղեկավարությունը, մեր մտավորականությունը այսօր դարձել է հանձնախումբ։ Դարձել ենք հանձնախմբային համայնք։ Հանձնախմբերով կառավարում ենք մեր համայնքը, մեր ազգային կյանքը։ Անդեմ, անդիմագից և ուրեմն միջակայություններով լեցուն։ Այստեղ է, որ իրենք մտավորականները, լինեն գրողներ, արվեստագետներ, պետք է իմի գան, իրենց ներկայությունը պարտադրեն, պետք է գործոն կերպով մասնակցեն իրենց տվյալ քաղաքի, համայնքի, հասարակության, ազգային, մշակութային և քաղաքական կյանքում։
Եթե մի բան ուզես ավելացնել սիրտիս եպու կապված կարապենցին, թեև շատ ժամանակ չունենք, բայց ինչ որ։ Ես կարապենցի մասին կարող եմ ժամեր խոսել, քանի որ ձեր ժամը շատ սահմանափակ է, շատ ասելիք չունեմ։ Որպես մարդ աննման մեկն էր, իր մի քանի բարեմաստությունները կարող եմ արագ թվել, հակառակ այն բանին, որ կուզեի օրինակներ տալ։ Արտակարգ ընկերասեր էր, արտակարգ արդարամիտ էր, գիտեմ իր ընկերներից մեկ-երկուսին ճանաչում եմ, որ կյանքի մեջ հարվածեցին իրենց, բայց երբ ինքը դատավոր նշանակվեց տրանսգործին, ամենեն արդար կերպով վճիր կայացրեց դրանց համար։ Աշխատասիրությունը աննման մեկ բան էր սրա մեջ, աշխատանք սիրող քաջ մեկն էր, կարող էր ամեն ինչ ուղակի կանգնել և երեսիդ ասել, քաջալերող էր, սկզնակներին քաջալերում էր, փորձում էր նրանց ձեռքից բռնել, վեր քաշել, արտակարգ բարեմաստություններով օժտված մեկն էր, բայց ինիգատի ունեցեք, Կարապենցը ուսումնասիրելիք էակ է, Կարապենցին հասկանալը դժվար է, որովհետև Կարապենցը բավական բարդ կարույց ունեցող մարդ էր։ Ես իր բարեմաստություններով եմ հիացած և միշտ վայելել եմ իր ընկերակցությունը, հաճախ այստեղ եղած ժամանակ մեզ մոտ է իջել և մեր զրույցը գրական նյութերից այն կողմ է անցել, այնպես որ օրին մեկը, եթե դուք նորից եթեր բարձրանաք Կարապենցը ներկայացնելու համար, ես Կարապենցը որպես մարդ կուզեմ մի քանի հուշեր պատմել, աննման հուշեր, կապակցված Վահան Փափազյանի հետ, Հայաստանի արտաքին գործոց նախարարը, Լևոն Տեր-Պետրոսյանի և Հրայր Մարուխյանի հետ, Զորի Բալայանի հետ, կարծեմ, որ ժամանակ չունեք այսօր, մեկ ուրիշ առիթով այս հարթիվ կխոսենք նորից։ Շնորհակալություն, շատ շնորհակալ եմ, կոտված բոլոր հիշատակները և մարմարամասնությունները Կարապենցի մասին շատ հետաքրքիր էր։ Հակոբ Կարապենց, աշխարհի սփյուռահայ զավակն է նա, նկարագրով ճամփաց պապենական ազգահայրենասիրությամբ, հայաստանասիրությամբ, կրթված ու մշակված եվրո-ամերիկյան մշակույթի և մտածողության ընտիր ճաշակով, որ մարդու իր զգացումները և մտորումները հեղեց իր բազմաժանր ու գունեղ գրականությամբ հայ գեղարվեստական Արցախի կանձարանի մեջ, թեև նա հարատևորեն ապրեց սփյուռահայի նկարագրային երկվությամբ, բայց չտարապես դրանով, որովհետև զգաց իր մարդու պատկանելիությունը և գիտակցեց հայի իր նվիրումները ըստ ճշտության, ըստ պարտավորությունների, հասնարությունների և ժառանգականության, այդ բոլորով նա ոչ թե ողբաց կամ տրտնջած, այլ հաստատումներ կատարեց ըստ բնակրային ճշտության, ճշմարտացիության։ Եվ ինչպես նրա հրապարակագրական մեկ գրությունը ես կարդացի, նա միշտ բողոքեց ընդդեմ անարդարության և ըմբոստացավ բացասականի ու վատի դեմ։ Դրանք հաճախ հնչում են զայրացկոտ մակընթացությամբ, անցյալի մանկուտ հիշատակների հորտումով, ներկայի թափնթացությամբ։ Այդ համաձրությունից է ահկնանում նրա Արցախը, եղրվեստական կոպվածքի ինքնատիպ կորություններով, հրապույներով, լեզվամտածողության վայելուչ խորությամբ, մտապատկերային նորակյուտություններով, որ դարձնում է հեղինակին սփյուռքից հայրենիք, հայ ընթացիկ եղրվեստական Արցախի լավագույններից մեկը վեհաշունչ կողտրիկ։ Եղրվեստական հերոսների կերպարում նա մերթ ընդմերթ ներտնում է իրևս նկարագրի մի քանի ծվենները, դենչերի մի քանի տրոփյունները, այլև ցույց է տալիս, որ կերպարները իրենց ամբողջականացումը նվաճ են ներբուխ բնականությամբ, ինքնասնությամբ, ոգի ստանանութարնան ապրող ոգեղինություն։ Նրա հերոսները սփյուռահայի նման բազմաերկրացիներ են, այլև բազմազգ
ինչպես ամերիկանը որ դարձավ նրա փնտրտուկների ու բեղումների աշխարհը ծնունդով մանկությամբ պարմանությամբ ու երիտասարդությամբ իրանահայ հասունությամբ նա ամերիկահայ է բայց մանավանդ նա սպյուրահայ է որ չկաղապարվեց ծնունդավայրային սահմանապակությամբ հատվածասիրությամբ նա իր գրական անհատականությամբ ամենակատարյալ սպյուրահայն է գլոբալ իմաստով նա հանդես է գալիս համարյա բոլոր հայաբնակ երկրների սպյուրահայի զգացումներով ու մտածումներով բնազներով դաշնորիվ այն խորունգ դրպազգացության որով նա ապրել ճաշակել զգացել ճանաչել է սպյուրքը հայ սպյուրը հայրենիքի կարոտով նա արևելա հայերեն չէ եւ արևմտա հայերեն չէ այլ պարզապես հայերեն է իր ստեղծագործական ժառանգությամբ այնուամենայնիվ նա ունկնդիր է իր արյան աննախապաշար հիշողությանը եւ այդ է պատճառը որ երբ նա սկսում է խորհրդածել մտածել ու փիլիսոփայել հաճախ սկսում է իր ծննդավայրից իր պապենական տան թագից սկսում է իր մանկությունից հայկական անխզելի կապակցություններով հասնելու համար համաշխարային տարածքին նա հայ գրականության համաշխարային գրողն է այսօր ես նպատակ ունեի կարդալու մի շատ հետաքրքիր պատմվածք մի մարդ ու մի երկիր խորագրով որ այնինչ պարոն Սեփու Հովանեսյան ասաց նրա նշանադրության մասին Թեհրանում ես կարծում եմ կապում էր սրան ուրեմն նյութը բավանդակությունը սրա այն է որ նա ուրեմն հերոսը պատմվածքի ամուսնանում է մի հայաստանցի աղջկա հետ եւ բաժանվում են ինչ հոգեկան տարաբանքներից հետո եւ վերջապես տղան մեկ օր էլ որոշում է գնալ Ղարաբաղ եւ այնտեղ կրվել եւ գնում եւ կրվում է ես միայն վերջին մասն եմ ուզում կարդալ որ կոնե այդ տպավորությունը մնա լուսապացին դիրքերը անխախտ են երիտասարդ տղաներ են ոմանք Երևանի համալսարանից ոմանք ամերիկյան բլուջինզով բեղու մորուք ու անտար նրանց աչքերում Արցախի լեռների ստվերն է իջել խոժոր բինդ ու վտանգավոր այդ վերայինները դիմացում անցողակի մշուշն է մի քիչ այն կողմ ակիների գոտին որից հետո սկսում են տեղին բոշոր ճանապարհները դեպի տասնվեստ մեծշեն սարիշեն ու եղծահո աշխարհի մոռացված կետը մարդիկների դեմքերը խոսում են սիրո ատելության ու կարոտի մասին հրաժարում չկա նրանց մարմիններում ամեն գնով պիտի պաշտպանել տունն ու տեղն ու հայոց պատիվը մահը դյուրին է ապրել է պետք ապրողների համար կռվել է պետք մարդու իրավունքների համար կյանքի համար այդուհանդերձ մահը շարունակ ներկա է հին ցավի պես հին բարեկամի պես սակայն տիրողը քրտինքի ծխախոտի ու կաշու հոտն է անտորեն սակայն մռայլ այս հրաշակերտ մարդիկները կարծես երկարատև պիկնիկի են եկել երեք հրթիռներ տեղացին Խոջալուի շրջակայքից հինգ տներ ավերվեցին Ստեփանակերտում երկու զո մեկը մի աղջնակ Բուխարենը մերուն գրակ տեղացին Շուշիի արևմտյան փեշերի վրա հանկարծ գեհեն գոյացավ երկնքից մի մոխրակույն ուղղաթիռ ընկավ սուրաց կրակ տկեց ու գնաց հողամրիկ ստեղծելով բլուրի վրա սուրենին թվաց թե մեկը իրեն առավ քարին կփավ ցավ մավ չսկաց նա հիշեց թե ինչպես այն տարի այնքան սպիտակ էր ամառը Ջոնս Բիչի ավազների վրա որոշեց լողալ ավազի մեջ տեղին ոսկի ու արև կարմիր ծով ու արև կարմիր ավազ ու արև որից հետո ավազի ալիքները եկան լեռնացան ոչքան կարմիր է ծովն այս առավոտ ուրեմն դա նրա
մահվան նկարագրություններ, որ զոհվում է։ Ես իմ խոսքի կնադանքում ասացի, որ Կարապետյանը մեր ընթացիկ արձակի մեծագույն դեմքն է։ Եվ որպես վկայություն ուզում եմ բերել երկու մեծ քաղաքագետների կարծիքը այդ մասին։ Հայ արդի քաղաքանության ամենաինքնադիպ դեմքերից Հակոբ Կարապետյանը իր յուրահատուկ ոճով անհայտ արձակագիր է թե Սփյուռքի և թե Հայաստանի մեջ։ Համաշխարհային քաղաքանության տեսադաշտի վրա Կարապետյանը փորձում է գտնել ընդհանուր եզրեր ու անջատումները, շեշտը տնելով ազգային քաղաքանության աշխարհայացքը համամարտկայինին մերձեցնելու միտումին։ Այստեղ հատկապես առանձնանում են գոյապաշտ և արդիապաշտ շարժման անդրադարձումները, որոնք ինչ-որ տեղ նույնանում են գեղագիտական և իմաստասիրական իրենց ակունքներով։ Դա Սերգեյ Սարինյանի կարծիքն է։ Ապա մյուսը, Կարապետյանին լիովին հաջողում է արվեստի լեզվով խոսել և Սփյուռքի և ամերիկյան կյանքի մասին։ Նա կանգնած է մի մակարդակի վրա, որ բնավ չի զիջում ոչ ամերիկյան քաղաքանության ժամանակակից որակին, ոչ էլ ժամանակակից հայ քաղաքանության ճշմարիտ նվաճումների։ Նրա կրիչը բեղմնավոր է բոլոր թեմաների մեջ, և ազգային ոչ մի ոլորտ խորտ չէ նրա հոգեկան կերտվածքին։ Սակայն արդար կլինի ասել, որ միտեղ Կարապետյանի կրիչը գոնե այսօր հավասարը չունի։ Թերևս ճիշտ կլինի ասել, նա ստեղծել է մի ուրույն աշխարհ։ Սա է գնահատումը քաղաքագետ Հրանտ Թամրազյանի։ Սիրի հեռուստադիտողներ, այսպիսով մենք ավարտում ենք մեր ծրագիրը։ Վերջում ուրեմն նորից դուք կլսեք մեր ծրագիրը հովանավորողների գովազդը։ Շնորհակալություն և ցտեսություն։ Մինչև մյուս շաբաթ։